Սյունիքում եւ առհասարակ Հայաստանի ամբողջ տարածքում իրականացվող լայնածավալ ճանապարհային արարական աշխատանքները հնարավորություն են տալիս այսօր խոսել նոր ճանապարհային ցանցի ստեղծման եւ դրանից ակնկալվող արդյունքների մասին։ Նշել է վարչապետը Տաթև Աղվանի միջպետական նշանակության 15.5 կիլոմետր ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքների ընթացքին հետևելիս։ Ստացվում է Սյունիքում շատ խիտ ճանապարհային ցանց են ստեղծում, որը շատ էական։ Այսինքն իմ ընկալումն է նա, որ ճիշտ է, իհարկե խելամիտ պիտի անենք ծախսերը, բայց ճանապարհը շատ չի, որտեղ ինչքան շատ ճանապարհ, այդքան հնարավոր հոսք, այդքան հնարավոր ներդրում, այդքան հնարավոր տնտեսական ակտիվություն, եւ պետք է հույս ունենանք նաեւ, որ հիմա այս ճանապարհները, որ կառուցում են, իհարկե Բեռնա հոսքերը հիմնականում հյուսիսարաֆիկ սպասարկի, իսկ այս մնացած ճանապարհները ինքն տուրիստական հոսքեր կունենան, որ կծառայեր, որովհետեւ ակնհայտ է, որ այդ պոտենցիալը կա, երբ որ, այսինքն հիմա Սյունիքը ինչքան տուրիստ է ընդունում, դրա 10-ապատիկ, 20-ապատիկ, 100-ապատիկ, այսինքն գրավչության առումով, անվտանգության, խաղաղության հարցը լուծվի, այդտեղ կասկած էլ չկա աստեղության, որ ահավոր մեծ հոսքեր են գալու, և լավա, որ մենք հիմիկվանից այդ սցենարին պատրաստվում ենք, որպեսզի այս մյուս ճանապարհները, այսինքն կոպիտ ասած Բեռնափոխադրման ճանապարհ մենք ընկալում ենք հյուսիսարաֆի հիմնականում, այն մնացած ցանցը ընկալում ենք որպես տեղական փոխադրումների ճանապարհ և տուրիստական հոսքերի ճանապարհ, որը շատ լավ բան է, ստրատեգիական պատկերացում է Սյունիքի զարգացման։ Տաթև Աղվանի ճանապարհի այս հատվածի հիմնանորոգման արժեքը 3 միլիարդ դրամից ավելի է։ Միջոցները տրամադրել է կառավարությունը։ Վարչապետը անդրադարձել է նաև Հայաստանում վճարովի ճանապարհների մեխանիզմի ներդրման հնարավորությանը։ Եթե մենակ հյուսիսարաֆն էր, այնտեղ սցենար չենք կարող քննարկել, որովհետև հիմա տեսեք, մենք այս Սյունիքում ստեղծում ենք շատ բան, մեծ այլընտրանքային ցանց, և այդ պայմաններում դա ես չեմ ասում, որ մենք կանենք դա։ Դա նաև մի քիչ հանրային քննարկման և այլն հարց է, բայց դա տեսականորեն մեզ համար ստեղծում է հնարավորություն։ Մեկը ճիշտ ապում, ուզում է այս բնությունը վայելելով, կանգնելով, սուրճ խմելով և այլն ճամփորդի, մյուսը շտապում է և պատրաստավճար է։ Փաշինյանը նշել է, եթե հյուսիսարաֆը կառուցվի ակնկալած որակով, շատ միջազգային հոսքեր են մտնելու, և գուցե օբյեկտիվ լինի տեղական հոսքերը այդ ճանապարհից հնարավորինս դուրս բերելու անհրաժեշտությունը։ Էլ չեմ ասում խաղաղության խաչմերուկ նախագծի բարեհաջող գործարկումը այդ խնդիրը ավելի է սրել, որովհետև մեծ հոսքեր են մտնելու և հյուսիսից հարավ, և արևելքից արևմուտք և հակառակ ուղություններով, ու մենք պետք է այս այլընտրանքային ցանցը հնարավորինս զարգացնենք, որպեսզի կարողանանք, եթե վճարովի այդ ավտոբանի ինստիտուտը կարողանանք ներդնենք, որը շատ դա ինչով է կարևոր, դա կարևոր է, որ ինքը անդադ եկամուտներ կգեներացնի, որ ճանապարհը նույն ստանդարտի մեջ, նույն վիճակում հնարավոր է լինի պահել, սպասարկումը իրականացնել, որը շատ էական գործ է։ Վարչապետը նաև նշել է, խաղաղության խաչմերուկ նախագծի շուրջ շատ դրական միջազգային ընկալում է ձևավորվում։ Աշխարհի տարբեր երկրներ աշխատում են հոսքերը իրենց միջով տանելու ուղղությամբ, որովհետև այսօր դա և անվտանգության, և տնտեսական զարգացման, և կայունության գործոն է։ Համոզված եմ, որ այդ նախագիծը իրականացվելու է, այստեղ իհարկե պետք է նաև տարածաշրջանային երկրները մենք էլ որոշակի ճկունություններ ցուցաբերենք, և մեր մատնանշած սկզբունքների շրջանակում երկրներ ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն և հավասարություն, ինչը հիմա ամեն օրվա հետ ավելի տեսանելի է, քան նախկին։ Շարունակելով Սյունիք այցը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը չնախատեսված կանգառ է ունեցել Շինուհայրում, բնակիչների հետ խոսել է իրական Հայաստանի սահմանազատման գործընթացի և անվտանգության կարևոր երաշխիքի լեգիտիմության մասին։ Ժողովրդի մեջ պանիկա է, որ զանգեզուրը տալիս է, բանը, սա էտ է մի քիչ։ Տասը Սյունիք, թե չկա։ Ես էլ Արցվաշ եմ։ Բա ինչու՞ է հարցը։ Իմ ասած էս է, որ էս Հայաստանի Հանրապետությունը, ով որ մեզ բրդում է, որ մենք ցանկապատից դուրս ընկնենք, դրա նպատակն է, որ մեզ տան մեր պետությունը վերացնեն։ Մենք ասում ենք, չէ, էս մեզ ցանկապատն է, էս ցանկապատից են կոմ, մենք ոչ մի բանի չենք հավակնում, էս ցանկապատից էս կոմ, ոչ մեկին պետք թույլ չտանք որևէ բանի հավակնել։ Բարձրաբար բացատրեմ տրամաբանությունը, էս է տրամաբանությունը, ուսա ճիշտ տրամաբանությունը։ Պետք է այդ ճանապարհով գնալ։ Հա, դժվարություններ ենք հաղթահարել, խնդիրներ ենք ունեցել,
բայց մենք այդ ամենը տեղի ունեցել ես պետության համար ու այդ մյուս խոսակցությունները ընդհանրապես ուշադրություն մի դարձրեք հա կան ուժեր աշխարհում կան ուժեր որոնք չեն ուզում ես պետությունը լինի հիմա մեր ռեակցիան ինչ է լինի կա երկու ձև որ ասենք քարուփետը վերցնենք գնանք ասենք է ովա որ չի ուզում մյուս ձևն է նա որ խելացի լինենք ասենք ես մեր երկիրն է այս երկրից մենք մի միլիմետր զիջելու չունենք Նիկոլ Փաշինյանը նշել է, Ադրբեջանի հետ նոր սահման չի ձևավորվում, խորհրդային միության փլուսման պահին եղած սահմանն է վերականգնվում։ Մենք Կիրանցում մի քանի տների հետ կապված պրոբլեմ ունեցա։ Հա, բայց մենք չենք ուզում շեղենք, որովհետև այս կոնստրուկցիան, որ միտեղ քանդես, բանի այն դոմինո էֆեկտով սա տեղերը քանդվելու է։ Այս ամբողջ պատմությունը։ Եվ մենք էլ դրա համար Ժողովուրդ ջան, այս թեմայով ինչքան եմ խոսում, հերոստատիցով, ազգային ժողովով, տենց անմիջական շփումների միջոցով, ինչի որ դուք հասկան, ինձ համար շատ կարևոր է, որ դուք հասկանաք, թե ինչ ենք մենք անում, ինչի համար ենք անում, ինչն է պատճառը, որ դա անում ենք։ Մենք անում ենք մի բանի համար, որ ով ասեց, մեր ընկերներից մեկը ասեց, թորանս էլ հետը կտան։ Ես էլ։ Հա։ Մեր նպատակն էնա, որ դա անելու կարիք չունի։ Մեր նպատակն էնա, որ թորանը վերցնես, գնաս քո հեկտարների այգիները մշակես։ Ավելի լավ։ Թորանը վերցնես, գնաս հարսանիք անես, թորանը վերցնես, գնաս թորանը հյուրանոցի բացումը անես, արտադրամասի բացումը անես։ Հասկանում եք, մենք պետքա էլեմ ասում, մի քիչ կարողա, մի քիչ սրում եմ։ Բայց մենք բոլորս այս տրամաբանությունն ես մտնոլորտ է ստեղծել, որ Հայաստանում ապրելը մի հատ էլ նեղվել ենք, որ պետք է անընդհատ տարապենք, անընդհատ գոյատևենք, անընդհատ մաքա, ոչ ասում ենք հերիքա։ Նիկոլ Փաշինյանը այցելել է նաև Խնձորեսկ, զրուցել բնակիչների հետ։ Հետաքրքիր է, ինչ որ ասում ենք, ինչ ենք անում, ինչի ենք անում։ Իրականում, Պարզ է, ինչ ենք անում։ Դժամար պարզ է, դժամար պարզ է։ Դուք եք կարևորը։ Կարևորը դուք եք, եթե ձեզ համար պարզ է։ Դժամար պարզ է։ Շատ հարց է դեր վաղուց լինի։ Վարչապետը առադարձել է նաև երեք ճակատենում իր հրապարակած նկարին, որոնում ոսկեպարի սահմանն է սահմանազատումից հետո։ Երեկ իմ ամենակարևոր զարմանքներից մեկն էր, որ դա սոցիալական ցանցերում հայտնվեց, ինչ մեծ արձագանք գտավ մարդկանց մոտ։ Եվ դա մեզ շատ մեծ վստահություն տվեց, որ հա պետք է այդ անել։ Ընդ որում ես ձեզ ուզում եմ անկեղծ ասեմ, Ժողովուրդ ջան, հեշտ չի եղել, հեշտ չի եւ հեշտ չի լինելու, բայց այսօրվա մեր վիճակը ինչով է առանձնահատկությունն, ինչով է, որ հեռանկարը տեսնում ենք, հասկանում եք։ Որ հեռանկարը տեսնում ենք, այ բարդություններով կանցնենք, կգնանք կհասնենք ձեր ասած ճանապարհներին։ Նախկինում մեր իրավիճակն էր, որ ասում ենք, էս անենք, տենում ենք, չի երևում հեռանկարը։ Ընթացքի մեջ են Գորիս Հայաստանի Հանրապետության սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի 4 կիլոմետր հատվածի հիմնանորոգման աշխատանքները։ Վարչապետ Փաշինյանը այցի շրջանակում հետևել է նաև այս աշխատանքներին։ Ծրագրի արժեքը 778 միլիոն դրամ է։ Միջոցները տրամադրվել են պետբյուջեից։ Ցավ խոտ որոտան ճանապարհն է, սա մեր սահմանն է։ Նախկինում ճանապարհը էսենց իր Իվազլիկ յուղով գալիս էր։ Սա այդ մեր ասած հանրահետ միջպետական ճանապարհի այս հատվածը հենց այս ծակը ենք ասում, էլի ծակը։ Մի ծակարը չասած, այսինքն մենք աստիճանաբար բարձրացնում ենք։ Եթե Գորիսը ստեղ է։ Գորիսը պան Վարչապետսայա։ Խարահան հասկանալի է։ Եկանք ստեղից գալիս ենք, այանում ենք խոտորն։ Այս տարվա մայիսից մեկնարկել են Հյուսիս հարավ ավտոմայրուղու Ագարակ Քաջարան 32 կիլոմետր հատվածի շինարարական աշխատանքները, որոնց վարչապետը հետևել է 3։ 32 կիլոմետրը գործ ունեցող 45-ը վերակառուցումից հետո դառնալու է 37 կիլոմետր։ Աշխատանքների ավարտը նախատեսված է 2026-ի վերջին։ Ծրագրի արժեքը 214.4 միլիոն դոլար է։ Շինաշխատանքներն իրականացնում են իրանական երկու ընկերություններ։ Վարչապետ Փաշինյանը ընդգծել է այս ծրագրի ռազմավարական բնույթը տարածաշրջանի համար եւ կարևորել շինաշխատանքների որակյալ ու ժամանակին իրականացումը։ Էս որ թունելն է, Խաջարանի մեծ թունելն է։ Հա, իսկ բարգուշատը ո՞րն է վերը։ Վարչապետը հետևել է նաև Կապան Ծավ Մեղրի 17.2 կիլոմետր երկարությամբ հատվածում իրականացված նորոգման աշխատանքներին։ Ծրագրի արժեքը ավելի քան 1 միլիարդ դրամ է։ Միջոցները հատկացվել են պետական բյուջեից։ 2008 թվականը
կառուցել, դրանից հետո ոչ մի նորոգման աշխատանքներ չէր իրականացվել։ Արդեն ծածկը մաշվել էր, փոսային նորոգումները շատ էին, ամբողջական քանի կիլոմետր 17.2 կիլոմետր։ Այն երկուսից մինչև այդ Շիկաղո հատված Փաշինյանի հաջորդ կանգառը Քաջարանն է եղել։ Կառավարություն համայնք սուբվենցիոն ծրագրի շրջանակում վերակառուցվել են պուրակներ, մարզահրապարակ և խաղահրապարակ, ընդհանուր արժեքը 240 միլիոն դրամ է։ Կառավարության մասնաբաժինը 50% է։ Քաջարանի Տերյան փողոցի մարզահրապարակի արժեքը 45.3 միլիոն դրամ է։ Վարչապետը ծանոթացել է իրականացված աշխատանքներին, շփվել բնակիչների, այդ թվում ամենափոքրերի հետ։ Նիկոլ Փաշինյանը այցելել է նաև Կապանի ֆուտբոլային մարզադաշտ, որը վերակառուցվելու է և պատշաճ տեսքի է բերվելու, համապատասխանեցնելով միջազգային մրցումային չափանիշներին։ Վերջերս Կապանի ֆուտբոլային մարզադաշտը կառավարության որոշմամբ հանրության գերակա շահեր ճանաչվել։ Վարչապետը ընդգծել է ընդունված որոշման կարևորությունը, ինչը նպաստելու է Կապանում ֆուտբոլի զարգացմանն ու մասսայականացմանը։ Այնտեղ կա թիմերը դուրս գան դրանից։ Ստեղ ինչ ա ասենք լողավազան դաստեր։ Այն դա լողավազան է։ Բանը ցածրահատ է։ Լողավազան։ Դու միստեր որ ֆուտբոլ արվում ես, մարդ ա գալիս։ Որ 1500 կա։ Իսկ ինչքան ա տեղերը։ Փեյփսի մոտ։ Երկի ղեկավարը հետևել է նաև M2 աղվանի Տաթև նոր ճանապարհի կառուցման աշխատանքներին։ Փաշինյանին ներկայացվել են միջպետական նշանակության ավտոճանապարհի վերին խոտանանը շրջանցող ճանապարհահատվածի կառուցման աշխատանքները։ Այո, իրանց 60 օր է ժամկետը։ Այսինքն մնացել ասֆալտը 90%-ով ամեն ինչը վերջացրած է, ապա ասֆալտը։ 2 կիլոմետրով երկարն է, բայց արդեն լայնն է։ Ճանապարհի երկարությունը մոտ 11 կիլոմետր է, ծրագրի արժեքը ավելի քան 3 միլիարդ դրամ, միջոցները հատկացվել են պետական բյուջեից։ Լիանա Խաչատուրյան, Լուրեր։